ես եմ միացել այսօր միջազգային ագետ Դավիթ Կարապետյանը, բարև ձեզ։ Ողջույն։ Բերեք սկսենք Հայաստանի արտգործնախարարության հայտարարությամբ, Երևանն այդ հայտարարությամբ Բաքվին առաջարկում է օր առաջ սկսել ապաշրջափակման գործընթաց։ Եվ իմ կարծիքով դա հնչում է մոսկովյան այցերից հետո։ Ինչ որ բան է փոխվել այս ուղությամբ։ Փոխվել է այն, որ ավելի ակտիվացել է ենք հարոշչությունը, որը կոչվում է խաչմերուկ խաղաղության։ Ու հիշում ենք, վարչապետը պաշտոնապես նույնիսկ բոլոր մեր հարևան երկրների ղեկավարներին բրոշուրի տեսքով ասում էր, որ ուղարկել է ծրագրին ծանոթացման համար, մի քանի անգամ հիշում եք բարձրաձայն այդ ծրագրի մասին, ուրիշ բան, թե ինչպիսի արձագանքներ կան ընդհանրապես առավել ևս աշխարհակահաղական կենտրոններից, բայց փոխվել է այն, որ ոնց որ հիմա մեկնարկվել է, այսպես ասած, խաղաղության դարաշրջանը և մեր ղեկավարը պատկերացումներով գնում է նրան, որ նա այն լիդերն է, որ կարողանա հասնել դրան և ամբողջ հարավային Կովկասում խաղաղություն տիրի, նույն սկզբունքով էլ կարծում եմ վստահ է, որ այդ ծրագիրը մի օր կարող է և կյանքի կոչվի։ Ուրիշ բան, թե մյուս խաղացողները ինչ պատկերացումներ ունեն, որովհետև մյուս խաղացողների պատկերացումները լրիվ այլ են, բոլորիս հայտնի Զանգեզուրի կորիդորես տերմինաբանությամբ, հա, թուրք-ադրբեջանական տերմինաբանությամբ, որ անգամ նույն մեր, այսպես ասած, պաշտոնապես մեր թաշնագից երկիրն անգամ օգտագործում, գիտեք արդեն իրենց խոսույթում են։ Բաքուն ասում է, մինչև ամեն ինչ չհամաձայնեցնենք, դե կա տրամաբանություն։ Նույն հաջողությամբ էլ կարծում եմ այդ հարցն է կդայք, որ ժամեր առաջ Ալիևը ասաց, որ ես ընդհանրապես պատրաստ չեմ ստորագրել եւ նման նախադեպ չկա, որ ստորագրես մի բան, որը որ ամբողջական չի, խոսքը վերաբերում էր խաղաղության պայմանագրի այդ ձեր ասած նաեւ կետերի, հա, կետերի մասով, որովհետեւ շատ բաներ դեռևս համաձայնեցված չի։ Ու այստեղ է տարակուսելին պարոն Մնացականյան, որ հայկական կողմը 5 պակաս ցույց է տալիս, որ պատրաստ է ստորագրելու։ Դա երկու մասով կարելի է ընկալել։ Առաջինը, որ դա մանյովր է, որպես այդպեսին դա դեմոնստրացնում է, որ հայկական կողմը, այտեսեք, մենք գնում ենք խաղաղության, պատրաստակամություն ունենք իրական խաղաղության, գուցե եւ նաեւ վախի մտնոլորտից, որ հետեւաբար գիտենք ինչեր կարող են սпасել, օր առաջ ուզում է մաքսիմալ կոպիտ ասած ալևից փոկել մի թուղթ, որով որ գոնե ինչ որ չափով կարելի է իրավաբանորեն սահմանափակել նրա ծավալապաշտական նկարդումները եւ ցանկությունները, այսպես ասած։ Այստեղ ի՞նչն է տարօրինակ, որ կողմերը Բաքուն եւ Երևանը ապաշրջափակման հարցը դուրս են դրել բանակցային պրոցեսից մի կողմ, բայց հիմա եւ Երևանը եւ Բաքուն խոսում են միայն տրանսպորտային ուղիների ապաշրջափակման մասին։ Չէ, այնպես չէ, որ հայկական կողմը առհասարակ այդ նպատակը չուներ։ Առհասարակ մինչև այս պահը մենք հիշում ենք, ձեր տաղավարում ենք խոսել, որ մենք նախ առհասարակ չգիտենք, թե խաղաղության պայմանագրի մեջ ինչ կետեր են մտնում, որ հետո մեզ համար հիշում եք, դա նորություն էր, որ բայց այդպես, գոնե հիմա գիտենք, որ ամենավեճելին հանված է։ Դե հիմա տեսեք, հայկական կողմը, բայց վեճը մնում է նորից հանված հարցի շուրջ։ Վեճը մնում, այո, բայց փաստացի նաև Ամերիկայով ինչ ասում, հստակ ասում է, այդ կետերը որքան էլ բուն խաղաղության պայմանագրի տեքստից դուրս է եկել, որպես պահանջ իր արդիականությունը չի կորցրել, որպես պահանջ դերևս դրված է սեղանին։ Ուրիշ բան, մենք ինչ ենք անում, մենք հիմա ուրիշ, տեսեք, ոնց որ Զանգեզուրի այդ միջանց կոչվածը, ոնց ենք, չէ, մանյովրում ենք, ինչ որ տեղ ուրիշ ձև ենք ձևակերպում, դրա համար էլ ինչի դարձել է քննարկման առարկա։ Մենք ասում ենք, որ նոյեմբերի 9-րդ կետով, որով որ շատերը հղում են տալիս, այնտեղ չկա հստակ, հա, որ մենք մեր սուվերեն տարածքի վրա որևիցե ֆունկցիա չպետք է կատարենք, այդպես է, հա։ Տեսեք, այնտեղ երկտող են ամենը գրած, բոլորս հայտն է։ Ու հենց այդ է շահարկվում է։ Դրա դեպ շահարկել է, ամեն ինչ կարելի է։ Դե հիմա փաստ է նա, բայց Երևանը ավելի կարևոր բան է հաստատում։ Երևանը հաստատում է, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի այդ փաստաթուղթը եւ հիմա առաջարկված խաղաղության խաչմերուկը ապաշրջափակման այդ մասին է։ Ապաշրջափակման մասին է եւ նույնական։ Ահա։ Երկուսն են նույնը։ Հիմա դե մենք է գիտենք, չէ՞, Ալիևի ծրագիրը այլ է։ Հա։ Այսինքն այստեղ ստացվում է, որ Ալիևին պետք չի, որ Հայաստանը ամբողջությամբ ապաշրջափակվի։ Ալիևին դա ձեռք է տալիս։ Հենց վարչա Միջանցքը ուզում է, բայց Հայաստանը ապաշրջափակում չի։ Դա միակոմանի զիջում է ուզում, առանց որևիցե կոմպրոմիսի։ Ալևը շատ անկեղծ, որպես անկեղծ թշնամի, շատ ուղիղ տեքստով էլ դա ասում է, այնպես չի, որ մենք պետք է հիմա վերելուծենք այդ մասը։
Սահմանազատման կանոնակարգ հասել է ազգային ժողով։ Այո։ Կվավերացվի հավանաբար, չէ՞։ Դե եթե սահմանադրական դատարանը իրավաչափ է ճանաչել եւ համապատասխանությունը գտնում է, որ իդեալական է, բռնում է Հայաստան սահմանադրությանը, ապա հա, ինչու՞ չէ։ Մանավանդ որ հետո հետո դե տեսնենք հետոն, հետոն հիմա այսպես է, տեսեք։ Նախ պարոն Մնացականյան շատ ֆանտաստիկ ժամկետների, սեմ ժամկետների մեջ տեղ ունեցավ սահմանադրական դատարանի կողմից այդ որոշումը։ Բաքուն դեռ մատը մատին չի տվել, չէ՞։ Ոչ միայն մատը մատին չի տվել, տեքստի բովանդակությունը անգամ չի հրապարակել։ Ավելին, հիմա պետք է նստենք մտածենք, թե լավ Միլի Մեջլիսում մի օր այդ որ օրն է տեղի ունենալու դրա քննարկումը, անգամ դրա մասին ակնարկ չկա։ Ու այստեղ է շտաբողականությունն է, զավեշտի ու ինչ-որ տեղ տարակուսանքի առիթ տալիս, թե մենք ինչու ենք այսպես շտաբում։ Իմիջայլոց մեր խորհրդարանի նախագահի եւ Միլի Մեջլիսի նախագահի հանդիպումը չի կայացել։ Այսօր որոշեցին, որ չի կա։ Ադրբեջանական կողմի ցանկությունն է այդպես եղել։ Դա այլ գնահատական կարելի է տալ դրան, դե հիմա չի ուզում, չի ցանկանում։ Չէ, հիմքում կարող է եւ այդ հարցը լինել։ Գուցե եւ համենայնդեպս տեսեք, ադրբեջանական կողմը այսպես է շարժվում։ Այս ռոպեին, եթե իրենք դիվանագիտական տեսանկյունից ինչ-որ ձեռքբերում ֆիքսել են, նրանց պետք չի ավելորդ հանդիպումներ, ինչ-որ մասին էլ քննարկումներ եւ այլն, հա, որտեղ հանգարց կարող են ձեռքբերվել այլ ինչ-որ պայմանավորվածություններ։ Փաստը այն է, որ այսօր Ալիևը ինչ ցանկանում է, ստանում է։ Մինչև խաղաղության պայմանագիրը կոչված, հա, այդ փաստաթուղթի հասնելու, ինչի ինքը չի ուզում ստորագրի, որովհետև մինչ փաստաթուղթը հազարում մի նպատակ ունի, ծրագիր ունի, իրականացնում է։ Հիմա ձեր հարցի բովանդակությունն էլ է տանում դրան։ Նույն կանոնակարգը։ Հիմա ես ուղիղ հարց առիթ է, չեն ձեռվել իշխանությունները մի օր հրավիրեք իրենց կոմպետենտ կամ ով որ պատասխանատու է նման հարցին պատասխանեն, ասեք, եղբայր, ինչի այնպես ստացվում է, որ դու կանոնակարգը բոլոր պետական ինստանցիաներով 5 պակաս ստորագրում եք, հաստատում եք, հա, նրա անգամ ճակերտները չեք բացում ու ընդվորում ամենավտանգավոր բանն եմ ասում, որը եթերում չէի ուզանալ ասել։ Ինչ քարտեզի պատկեր չկա, չէ, այդ Ամիրբեգովը ինչ էր ասում նախորդ հայդարության ժամանակ։ Շահարկում էր, չէ, Ալմատայի հարչակագիրը ինչ էր ասում։ Ասում էր, ինչ որ շատ փորձագետներ, վելյուզաբաններ մենք էինք ասում, որ Ալմաատան ինքը դեկլարատիվ փաստաթուղթ է, դրա տակ քարտեզ գոնե կողմնորոշման համար մի հատ հստակ քարտեզ դրեք։ Այս կանոնակարգը, պարոն Մնացականյան, իրենք հաստատում են առանց քարտեզի։ Չէ, բայց Ալմատի հարչակագիրը հաստատում է խորհրդային սահմանները։ Խորհրդային սահմանը, դե ինքն էլ ուրիշ բան ասում, ասում է, ոչ, Ալմատայի հրճակագիրը պետական սահմանների մասին չի, թե որ տարածքը որտեղով է, դա վարչատարածքային միավորների բաժանումն է, դա դերևս չի խոսում նրա մասին, որ դա պետական սահման պետք է համարվի։ Հիմա ես էլ ուրիշ բան եմ ասում, օրինակ 4 գյուղերը Տավուշյան, ինչպես արեցին, Ալմատայի անունը տալով 75 թվականի քարտեզի վրա ֆիքսվեցին երկուստեք, արեցին գործողություն, ավարտեցին պրծան։ Հիշում եք, ձեր տաղավարում հարց բարձրացրեցի, ասացի, բայց այդ նույն տրամաբանությամբ պետք է ամբողջ հայ-ադրբեջանական սահմանը երկայնքով մինչև Մեղրի գնային, ճիշտ է, ըստ տրամաբանության։ Այսինքն հիմա արդեն բացառվում է։ Հիմա չեն անում, բայց ինչի չեն անում։ Բացի այն, որ չեն անում, նորից եմ կրկնում, ես այդտեղ շատ լուրջ վտանգ եմ տեսնում, որովհետև դա լյուֆտի ու ալիբիի տեղիք է տալիս, տեսեք, կանոնակարգը դրված է, հաստատված է, այ դուք եք ասում, չէ՞, ազգային ժողովում հեսա 5 պակաս վավերացվելու է, բայց քարտեզի նկարագիր չկա։ Չկա թե որ թվականի քարտեզով է։ Ինչու ասեմ, նաև ինչու չկա։ Ինչու ասեմ, որովհետև պարոն Մնացականյան, բոլոր քարտեզներով 26 թվականի 69 75 80-ականների բո Գենշտաբի ցանկացած քարտեզ հիմա դնենք եւ համադրենք միասին, բոլոր քարտեզներով հայկական կողմը, եթե տալու բան ուներ, միայն ուներ Նոյեմբերյանի այդ շրջանում, այդ ավելի շուտ Տավուշի այդ հատվածում, միջնամասում, հա, որ 4 գյուղեր ասվածը։ Դրանից զատ հիմա, եթե նույն տրամաբանությամբ ցանկացած քարտեզով Ալմատայի հրճագագիրը հղում տալով մենք կադարենք, բոլոր հատվածները մենք ենք ստանալու։ Իսկ Ալիևը ասել է, որ ես որևիցե մի միլիմետր չեմ զիջելու։ Հիմա ես էլ ասում եմ, լավ, կանոնակարգը հաստատում եք, ցույց եք տալիս, դեմոնստրացնում եք աշխարհին, որ դուք պատրաստ եք, դուք պատրաստ եք, այ հինց է Մոսկվայում, հիշում եք, չէ՞, լրագրողի հարցին ոնց պատասխանեց։ Ասեց, հենց այս ամիս պատրաստ եմ, այն մարդը ասեց, երբ որ համաձայնեցնենք։ Ինքը չի համաձայնեցնելու, այստեղ իմիտացիա է, գիտեք, ինչ որ, հա, դեմոնստրատիվ իմիտացիա, որ հայկական կողմը, հա, իմիտացիա է, ով է ձգում պարան այդ դեպքում։ Ուզում եք անկեղծ, եւ մենք եւ իրենք։ Մենք ձգում ենք, որպեսի խաղաղություն ի դեպ այդպես բաղձալի խաղաղությանը հասնենք թղթով,
5 pagas toragrel tank, vorbise asenk ai menk unenk tukht, ais tftov tesek, Azerbaijan-i nakhagayi toragrutyune ka, vor chanachum e taratskayin ambogchagantsyune, samaneri antsrnmkhelyutyune yev aylen, pardavorutyun. Alevn el asum e yes sa inchi petk e toragrem, alibi e beruma, vor derevs keder kan, kanunakark yev aylen, voronk derevs hamazayin. Hima mi urish aveli karevor harts. Ais mtnolortin, banaktsayin ais pulin, ov e ais khohanotsin, amenamot kangnats vor kentron e, Washington-a te Moskva? Ես կարծում եմ, որ Մոսկվան, որովհետև վերջի իրադարձությունները մանավատ, ես ավելին ասեմ, ներքին պայմանավորվածությունները անգամ երբ որ որոշում կայացվեց, որ բոլորիս համար նորություն, որ հունվարի 1-ով գիտեք 25 թվականի հայ-իրանական սահմանի եւ հայ-թուրքական սահմանի վերահսկողությունը համատեղ պետք է լինի ԱԴՑ զորամիավորումների, այսին հայ, բայց այնտեղ մի հատ նրբություն կա, որը որ շահարկվում ա ու հայկական մեդիայում սխալա ձևակերպում ի դեպ։ Այնտեղ հղումը տալիս է, որ ոչ թե ամբողջ հայ-իրանական սահմանի անցակետը, այ կոնկրետ անցակետից են դուրս գալիս, ոնց որ զվարթնոցից դուրս եկան, այսինքն էլի այն չի, որ մենք ռուսական ուղեցրից դուրս ենք գալիս, մենք Ռուսաստանը գնում է այստեղից, բազան հանում է այստեղից, որտեղ նման խոսույթներ են հիմա։ Հիմա ձեր հարցի բովանդակությունն էլ է այնտեղ, որովհետև Օվերչուկը հենց այնպես չի հայտարարում, որ ասում է տարածաշրջանային բոլոր կոմունիկացիաների ենթակառուցված, այո, չի կարող դատի, առանց ու ասում է ալտերնատիվ տարբերակ չկա, ուրիշ բան, որ հասկանում ենք, որ օրինակ այդ հատվածով հայ-իրանական թեկուզ եւ հսկի ճանցագրային կետից դուրս գալը, հլը չասեմ, թե եկուց միսօր եթե հնարավորություն ընձեռվի կամ այդպես գնա, որ ամբողջ հայ-իրանական սահմանից դուրս գա ռուսական, դա բխում է Վաշինգտոնի քաղաքականությունից, դա իր ցանկությունների շրջանակներում է եւ իրենց ամբողջ դոկտրինի մեջ էլ է այդ մտնում, որ եւ այլ միջին-միջինսկի տրամաբանությունը։ Դե կարեւոր է նաեւ Իրանի վրա։ Բայց նաեւ պետք է հասկանանք, որ տեսեք, շատ ժամանակ հա ասում են, այ տեսեք, շատ դեպքերում ցնծությունն է այստեղ, շատ ոգևորվածությունը հաղթանակա դիդարկում են, կամաց-կամաց Ռուսաստանից զերպազատում են եւ այլն, առանց հաշվի առնելու, որ Ռուսաստանը այն խորքային գերտերությունն է, որ ինքը իր ամբողջ քաղաքականությունը կառուցում է իր գերտերության պրիզմայով եւ ռազմաքաղաքական հաստատում դոկտրինով։ Եվ զոհաբերի ինչ զոհաբերի ոչ մեկին կարող։ Այո, եւ ավելին ասեմ։ Եղել է, չէ՞, դրվագներ պատմությունից հայտնի, երբ որ Ռուսաստանը կարծես ամբողջությամբ լեկել է Հայաստանը եւ Կովկասը, առժամանակ այդ վակումը լրացվել է, գիտեք, թուրքական ինչ որ բանով ու արհավիճներով հայ ժողովրդի համար, հետո միաժամանակ եկել է ու գալու է մի պերիոդ, որ չբացառենք, որ պատմությունը չէ կրկնվելու հագում ունի, չէ՞, երբոր ասում են Ռուսաստանը գալիս է եւս մեկ անգամ մեզի փրկելու, պրոստը այս անգամ ավելի երկարակաց ավելի հաստատում։ Լավ, մենք խոսում ենք այսօրվա մասին, մենք գնում ենք փակուղի, թե ինչ որ բան է տեղի ունենում, որը դեռ հրապարակել են։ Ըստ իս կան որոշակի մոսկովյան հստակ շեշտում են պայմանավորվածություններ, որովհետև Մոսկվայից վերադառնալուց հետո հնչերանգը, խոսույտի ձևը, այ նոեմբերի 9-րդ կետի բովանդակությունը ներկայացնելու մեթոդիկան փոխվել է հայկական կողմից, բայց այդուհանդերձ տպավորությունն է, որ արդեն իսկ անգամ Իրանի հետ որոշակի հստակեցում կա, իհարկե ռուսական միջնորդությամբ, որովհետև նրանք էլ հանդիպումներ ունեն եւ այդ հանդիպումների շրջանակում կոնկրետ քննարկվում է այդ կորիդոր ասվածը, բնականաբար նրանք հասկանում են, որ կարմիր գիծ է Իրանի համար եւ չնայած որ Շայգուն երբ որ գնաց այնտեղ, հաստատեց, որ իրենց արդակին քաղաքականությունը եւ ընդհանրապես տարածաշրջանային հարցում նրանք Իրանի հետ չի փոխում, լրիվ բռնում է։ Լավ, կարևոր փուլի մասին ենք խոսում, այսինքն հիմա շատ կարևոր է։ Այդ դեպքում ինչու չի ձևավորվում ներքաղաքական օրակարգ։ Ինչու՞, որովհետև գոյություն չունի խորհրդարանական ընդդիմություն, գոյություն ունի մի հատ շարժում, որ ունենար կձևավորվեր։ Դե հակակշիռ պետք է լիներ, չէ՞, գործող իշխանություններին պետք է ինչ-որ օրակարգ ունենային, քաղաքական ինչ-որ վարկագիծ դրսևորեին, ինչ են դրսևորում, ինչ են, երեկ ինձ հարց էին տալիս, նույն ասում են Բաքրաց Սպազանի պայքարը եւ այլն եւ այլն, շատ անկեղծ չիտակ ասեցի իմ կարծիքը, առայն որ քաղաքական աստառը այդպես է չհաղորդվեց, ընդհակառակը փչացավ, այն ինչ որ կարելի էր ձեռք բերել մայիսի 9-ի հնարավոր բանը, նրանք ովքեր Բաքրաց Սպազանի կողքին էին եւ շարժմանը դիֆերամբներ էին նվիրում, հիմա քննադատում են։ Այո, ավելին ասեմ, հիշում եք կոբիդ ասած ստավկա դրված էր երկու իրավաքաղաքական գործիքի վրա, այդպես է չկիրառվեց, տենց էլ չարեցին, խոստացան չարեցին,
Եվ այստեղ դրա համար է ժողովրդի մոտ ինչ է, ապատիկ վերաբերմունք է, հիասթափություն է, անգամ եթե նպատակը իրոք արտարացված է եւ փորձում է մարդը ենթադրենք իրոք, էլ չեմ ասում, որ էլի այն մասը ձեր տաղավարում խայտարագությունն ու արդեն ողբերգությունն է, որ քաղաքական դաշտ այնքան ամուլ է, որ եկեղեցական եկել է փորձում է ներքաղաքական օրակարգ գեներացնի երկիր փրկի։ Բայց փաստը այն է, որ բնականաբար այս ամեն ինչը ինքնամսխման է գնում, որովհետեւ հիշում եք, հազարը մի պատճառ հիմա էլ կարող եմ թվարկել, թե որն էր խնդիրները հենց այդ շարժման։ Ինչու այդ շարժումը գնում է ինքնամսխման, անգամ այն որ նախագահ Քոչարյանը ասում էր, չէ՞, քոկը մաշել է։ Իրանք իրենց քոկն են մաշում, ներ իրենց այդ մի քիչ ներ ինչպես ասեմ, ներ շարժումային այդ էս ինտրիգներով եւ այլն, գումարած որ դրանց օգնում են այդ ամեն ինչին։ Դրա համար էլ Փաշինյանը շատ հանգիստ է, ինքնավստահ է։ Հետո փորձում են կիրառել այն նույն մեթոդները, որով որ կիրառել է ժամանակին Փաշինյանը։ Իսկ դա չի խոսում այն մասին, որ նույն մեթոդը կիրառի փողոցային պայքարում եւ դա կարդարացնի, էլի։ Ներբություններ կան, ամենայն դեպս ես կարծում եմ, որ մսխվեց այն պահը, որ կարելի էր օգտագործել, եւ որ ընդունենք հանուն արտարության, որ ոչ մի քաղաքական ուժի հնարավորություն չէր ընձեռվել հրապարակ լծել, ոնց որ մայիսի 9-ին էր, եւ պահել տեմպը, փաստացի այսօր փողոցը ցույց է տալիս, նույն փողոցային պայքարը, որ ջատագովները, կողքին կանգնած մարդիկ կամ հիասթափված են, կամ այլևս չեն տեսնում այդ շարժման։ Էլ չասեմ, որ քաղաքական կոնյուկտուրա չձևավորվեց, քաղաքական միտք կրող իհարկե ժողովրդի համար ընկալելի կերպարներ, այդպես էլ չհայտնվեցին բեմում, որոնք որ քաղաքական օրակարգով ու ծրագրով հանդես։ Այսինքն այդ ձեր նշած կուլմինացիոն պահին, եթե խորհրդարանական ընդդիմությունը ճիշտ պահեր իրեն, կամ ինչպես պահեր, որ պարոն Մնացականյան, գիտեք, բարդ այստեղ մաթեմատիկական հաշվարկ չկար։ Եթե գնում ենք օրինական ճանապարհով, լեգիտիմ ճանապարհով, երկու իրավակայական գործիք կա։ Իմպիչմենտի պահանջում է, որ գնալ օրինական ճանապարհով։ Իմպիչմենտի անվստահություն հայտնելը, կարան այն։ Մանդատները կարային վայտնեին, կարային վայտնեին։ Ինչու չեն դնում, որն է խնդիրը։ Դե մի քանի բացատրություններ կա, հիմա չեմ ուզում ասել։ Դե հիմա մենք պետք են խորհրդարանում, ենք խորհրդարանում։ Դե կներեք, դե տեսեք ամեն ինչ, ախ Աչապայանն էլ ուրիշ բան էր ասում մի շաբաթ առաջ, այսօր ուրիշ բան է ասում։ Նույն չէ շարժումը, ի՞նչ հագաիշխանական պրոիշխանական, չասեմ պրոիշխանական, այսպես նեյտրալին։ Ամեն մեկը մի պատճառ ունի։ Ես է կարող եմ հազարատ հլա ավելի խելքին մոտ պատճառներ կարամ իրենց փոխարեն, ավելի մի քիչ լուրջ պատճառներ, հա, որ գոնե հասարակությունը մի փոքր ըմբռնումով մոտենա այդ խորհրդարանական դիմությունների տեսակետից հայտնեն։ Հələ իրանք այնքան տգետ ձևով են դի ներգրավում, դրա համար է ժողովրդը չի, դրա համար է ասում, որ չենք ուզում ձեր վերարտադրությունը։ Հիմա հանրային пассивությունը ինչով բացատրվի կոնկրետ ձեր թվարկումով։ Օգնել են, զզվել են, հիասթափվել են, դրա համար է ապաթիա։ Անտագոնիզմ է խայտարակ, թշնամանք։ Այդ թշնամանքը այս 2-3 միլիոնանոց ժողովրդի մեջ ամեն երկրորդը մեկը մեկին քաղաքական հայացներով տարբերա։ Էլ չասեմ, անթուփ մինչև արդեն ռայոնների հոգեբանությունը, հա, Արցախը, Հայի, Գյումրեցի, չգիտեմ ինչ եւ այլն։ Հələ մի հատ էլ քաղաքական, մեկը Լևոնական, մեկը Քոչարյան, մեկը Սերժական, մեկը Նախկին, մեկը այս Զավարուխան, որ ասում է, ուտում է մեզ ներսից։ Դրա համար է չի կոնսոլիդացիա չկա։ Շնորհակալություն, որ եկա։ Ես եմ շնորհակալ։ Դավիթ Կարապետյան, միջազգային ակետ։